Երգիչ, դերասան Գոռ Եփրեմյանն ու պարուհի Էլեն Հարությունյանը համարվում են հայկական շոու-բիզնեսի ամենաներդաշնակ ու գեղեցիկ զույգերից մեկը։ Զույգի սիրավեպի մասին ասեկոսները պատտվում էին դեռ այն ժամանակ, երբ վերջիններս նույն հեռուստասերիալում էին նկարահանվում որպես զույգ։ Բայց մինչև հեռուստասերիալի ավարտը նրանք ոչ հերքեցին, ոչ էլ հաստատեցին իրենց սիրավեպի մասին լուրերը։ Իսկ մի օր էլ համացանցում տեսանյութ հայտնվեց անակնկալ ամուսնության առաջարկությունից, և այդ կերպ էլ զույգը հաստատեց իրենց միությունը։ Քչերը գիտեն, թե ով է Էլենի մայրիկը և ինչ ահռելի գործունեություն է ծավալել և ծավալում ոչ միայն Հայաստանում, այլև հայրենիքի սահմաններից դուրս։ Էլենի մայրիկը պարուհի, բալետի արտիստ, երաժշտական թատրոնի դերասան, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պահեստազորի փոխգնդապետ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանն է։ Աննա Ռաշիդովնա 2000 թվականից աշխատել է Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտում որպես ժողովրդ բնորոշ բարեր և պարարվեստի ռեժիսուրա առարկաների դասախոս։ 2007 թվականից 2021 թվականները աշխատել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության մշակույթի բաժնում որպես երկի պարի համույթի գեղարվեստական ղեկավար։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պահեստազորի փոխգնդապետ է։ 2013 թվականից 2021 թվականները Երևանի թատրոնի կինոյի պետական ինստիտուտում աշխատել է որպես խորեոգրաֆիայի ամբիոնի վարիչ։ 2019 թվականին արժանացել է պրոֆեսորի կոչման։ 2014 թվականից համագործակցել է դրամատիկական թատրոնի հետ և ունի իրականացրած բազմաթիվ բեմադրություններ ու բալետմաստիարական աշխատանքներ թատրոնում։ Բազում անգամներ հրավիրվել է Սփյուռքահայ համայնքի կողմից Փարիզ, Լիոն, Սան Ֆրանցիսկո, Թեհրան, իր պարային բեմադրությունները կատարելու և մասնագիտական հմտությունները փոխանցելու Սփյուռքահայ և օտարազգի պարողներին։ Նա 5 տարի շարունակ մասնակցել է Արտֆեստ փառատոնին որպես հանձնախմբի անդամ։ 2021 թվականից գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնագիտական գործունեությունը շարունակում է այնտեղ։ Հանդիսանում է Խարակտեր Փարի ստուդիայի գեղարվեստական ղեկավարը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։